Մարմարաշեն գյուղի երբեմնի ջրանցքը վերածվել է կոյուղատար խողովակի։ Նախորդ տարվանից 41 փողոցում սկսել է գործել խոզաբուծարան։ Հենց այդ օրվանից այս փողոցի նաև հարևան փողոցների բնակիչների համար, ինչպես իրենք են ասում, օդը կանգնել է։ Խոզի կեղտը ամբողջությամբ գալիս ատեղ ու մենք դրանից շնչում ենք, հիմա մոծակներ են լինելու արդեն։ Մի փոքր անցկել լինի, դուք չեք պատկերացնում, ինչ սարսափելի է օդը, ահա որ է հոտը, ու էսի լրիվ խոլերիայի բուն է։ Թե ինչպիսի կաշահոտ է գալիս, բնակիչները բարերով նկարագրել չեն կարողանում, տանդուրն ու պատուհանը մեկ րոպե անգամ ավելի բաց չեն թողնում, ասում են խոզերի հայտնվելուն պես ամեն ինչ իրար է խառնվել, կաշահոտը էլ ավելի է սաստկանում հատկապես երեկոյան։ Մանավանդ իրիկունը ժամը 7-ից հետո շնչել չի լինում։ Պատուհան չենք կարում բացենք ոչ մի երեխու, չենք թույլ տալի դուրս կան, որ խաղան։ Մարմարաշենցիները սկզբում փորձել են տիրոջ հետ խոսել, սակայն հանդիպել նրա հետ այդպես էլ չի հաջողվել։ Աշխատակիցներին են մի քանի անգամ հորդորել վերջ տալ կոյուղաջրերը ջրանցքը լցնելուց, հետո գյուղապետին են դիմել։ Բնակիչների անհանգստությունն էլ ավելի է մեծացել, քանի որ ամառ է մոտենում։ Այդ ժամանակ կաշահոտից բացի չեն կարողանա պայքարել նաև մոծակների դեմ։ Հյուրեր ունենք մի քանի օր առաջ, մենք ամաչեցինք հոտի համար մեր հյուրերի առաջ, որ խեղտվեցին, գնացին։ Անցած տարվանից եկել են ու անցած տարի հոկտեմբեր ամիսներ, հա, այդ վաղտվանից հոտը մինչև հիմա կա, մանավանդ իմացել ամառը, ահա որ կլինի վիճակը։ Մենք բնակիչների հետ միասին հանդիպեցինք սեփականատիրոջ հետ։ Հայկը, ով չցանկացավ տեսախցիկի առաջ երևալ, վստահեցրեց, որ տեղյակ է խնդրին, իսկ թե ինչ է անելու խնդիրը լուծելու համար, բացատրեց նաև բնակիչներին։ Ձմեռը սաղին ասել եմ, ես հողի տերերից եմ, մնացած նուստերին է։ Կլոր տրու բեկով, փակ տրուբով, կասկադալնելու, ցած գնա հաստին, միջով գլխավոր կանալ։ Ոչ հոտա գալու։ Գոնե ժամանակ տանք, որ այս մարդն էլ աշխատել։ Սեփականատիրոջ խոսքով, երբ ստեղծում էին խոզաբուծարանը, գիտեին, որ վաղ թե ուշ նմանատիպ խնդրի առաջ են կանգնելու, սակայն եղանակային պայմանները թույլ չեն տվել, որպեսզի տեխնիկան աշխատի և ջրանցքում աշխատանքները ավարտին հասցվի։ Նա մեկ ամիս ժամանակ խնդրեց։ Ես հոտը ոսավին տհաճա, ես լավ հասկանում եմ, ու ոչ մեկի ընտանիքներին չեմ ուզում վնաստամ։ Սակայն բնակիչների բողոքներն այսքանով չէին ավարտվում, նրանք նաև դժգոհում էին տիրոջ շներից և աշխատակիցներից, այդ հատվածով վախենում են անցնել, քանի որ շները մեծ են ու հարձակվում են երեխաների վրա, իսկ աշխատողներն էլ շատ կոպիտ են խոսում, հավելեցին բնակիչները։ Ինչ խնդիր կա, ես սա այդ հարցերը կլուծեմ։ Ես նոր տարվանը լացել եմ կես ժամ, ի՞նչ կես ժամ, երկու ժամ զանգում եմ իրար, դուրս չեն եկում մարդկան, ոչ մի արժեքներ չկա ստեղ ոչ մեկին։ Մարմարաշենցիները իրենց հուզող հարցերի պատասխանները ստացան, կսպասեն մեկ ամիս գործնական հայլերը և արդյունքը տեսնելու համար, այսօրը նույնպես հետևողական է լինելու խնդրի լուծմանը։ Համբեր ենք այդ մի ամիսն էլ։ Միչև համբեր ենք, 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 միչև համբեր ենք,